կրոնական կազմակերպությունների շարքում, Հայաստանի պետությունը սահմանադրությամբ ամրագրել է, որ այդ շարքային կրոնական կազմակերպությունների մեջ չի կարող Հայաստանյաց Առաքելական եկեղեցին դասվել, նույն շարքում հաշվի առնելով իր ավանդույթները, ժառանգությունը, ունեցած բացառիկ դերակատարությունը, հետևյալ ամրագրումն է արել. Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու որպես ազգային եկեղեցու բացառիկ առաքելությունը հայ ժողովրդի հոգևոր կյանքում, նրա ազգային մշակույթի զարգացման և ազգային ինքնության պահպանման գործում։ Եվ երկրորդ հոդվածը, երկրորդ կետը նույն հոդվածի՝ Հայաստանի Հանրապետության և Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու հարաբերությունները կարող են կարգավորվել օրենքով։ Օրենքով կարգավորումը, ինչպես դուք շատ սխալ, ես կարծում եմ ինչ-որ երկրորդ կրթությամբ էլ իրավաբան եք, շատ հակաիրավական, ոչ գիտական մեկնաբանություն տվեցիք, եթե օրենք ընդունվել է Ազգային ժողով, ուրեմն ինքը իմպերատիվորեն կարգավորում է և իր տիրույթում է։ Ոչ, հարաբերություններն են կարգավորված օրենքով և այդ օրենքով կարգավորված հարաբերությունները երբեք չեն այդ կասկածի տակ դնում Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու ոչ բացառիկ դերակատարությունը և ոչ էլ այսպես մեղանչումներ ունեն պետությունից նրա, ուրեմն, անջատության մեջ։ Այնպես որ չի կարելի սահմանադրությունները կամայական Շնորհակալ եմ ձեր կարծիքի համար։ Հիմա ձեր կարդացած հոդվածը շատ պարզ ասում է։ Կամայական մի մեկնաբանեք։